Շնորհակալություն։ Սիրելի ներկաներ, սիրելի այրակիցներ, ամփոփելով այսօրվա հանրահավաքը, ամփոփելով հանրահավաքի ոգին տրամադրությունը եւ հնչած մտքերը, թույլ տվեք բոլորիդ անունից, մեր բոլորի անունից հնչեցնել կարևոր մի ուղերձ, ուղերձ հայությանը եւ իլուր աշխարհի եւ բոլորին։ Եվ այսպես ընթերցում եմ ուղերձը 2023 թվականի մայիսի 20-ին Կորնիձորում կայացած հանրահավաքի մասնակիցների ուղերձը։ Մենք Արցախի եւ Արցախայության զորակցության հանրահավաքի մասնակիցներս հայտարարում ենք, որ հայությունն ունի բավարար ներուժ հաղթարելու արկա մարտահրավերները եւ բեկում մտցնելու վիճակի մեջ։ Հայության դիմադրության ոգին անկոտրում է։ Ադրբեջանը մեծ գին է վճարելու իր ցանկացած սադրանքի եւ ագրեսիվ գործողությունների համար։ Արցախի ազատության եւ իկտորոշման իրավունքի իրացման դեմ կատարվող ցանկացած գործողություն արժանանալու է հակազդեցության, ում կողմից էլ որ այն կատարվի։ Արցախի ինքնիշխանության եւ արցախայության անվտանգության ապահովման ուղղված ռազմավարական ծրագրի մշակումը եւ գործադրումը Հայաստանի եւ Արցախի իշխանությունների պարտավորությունն է։ Հայաստանի որևէ իշխանության յուրաքանչյուր գործողություն, որը կասկածի տակ կդնի Արցախում անցկացված հանրաքվեների արդյունքները, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու դրա անկախտելի մասը կազմող անկախության հռչակագիրը, ի սկզբանե առ ոչինչ են։ Կանխելու են քաղաքության անվան տակ կենսական զիջումներ պարտադրող կապիտուլացիան պայմանագրի ընդունումը։ Չենք հանդուրժելու առանց ժողովրդի անմիջական մասնակցության որևէ համաձայնության կայացում։ Իրական եւ երաշխավորված խաղաղություն կարող է լինել, եթե այն հաստատված է արդարության եւ ճշմարտության վրա։ Չի կարող լինել խաղաղություն, քանի դեռ գերված է Հադրութն ու Շուշին, քանի դեռ շրջափակված է Արցախը, վտակված է արցախայության ազատ ապրելու իրավունքը։ Մեր պայքարը շարունակական է։ Հար կեղած դեպքում մենք պատրաստ ենք մեկ մարդու պես զինվորագրվել և պաշտպանել մեր հայրենիքը։ Ստեղծված իրավիճակում ինքնակազմակերպման, պաշտպանության և անվտանգության հրատապ խնդիրների լուծումը այլ ընտրանք չունի։ Որպես արժանապատիվ և հայրենատեր հայեր, մենք վճռական ենք ու տեր ենք Արցախին։ Մենք բոլորս արցախցի ենք և ունենք կամք ազատագրելու Արցախը շրջափակումից, վերականգնելու Արցախի տարածքային ամբողջականությունը։ Արցախը եղել ու շարունակելու է լինել հայկական։ Կեց է Արցախը, կեց է Արցախի Հանրապետությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է հայ ժողովուրդը։